Մարդու տրտունջը նեղության ժամանակ։ Ով իմ օրհնության Աստված, մի լռիր, քանզի մեղավորի բերանը նենգավորի բացվեց ինձ վրա։ Խոսեցին իմ մասին նենգամիտ լեզվով և ատելության խոսքերով պաշարեցին ինձ, հանիրավի մարտնչելով իմ դեմ։ Սիրուս փոխարեն մեղադրեցին ինձ, բայց ես աղոթքի կանգնեցի։ Հատուցեցին ինձ չար բարու փոխարեն և իմ սիրո դիմաց ատելություն։ Նրա դեմ մի չարագործ հանիր, և սատանան թող կանգնի նրա աջ կողմում։ Իր դատաստանից թող նա հանցապարտ դուրս գա, և նրա աղոթքը մեղք թող համարվի։ Թող նվազեն օրերը նրա, և նրա պաշտոնը թող ուրիշն առնի։ Նրա որդիները թող որբ դառնան, իսկ նրա կինը այրի։ Նրա որդիները թող թափառական շրջեն ու մորացիկ լինեն, և թող նրանք հեռանան իրենց բնակավայրից։ Պարտատերը թող խուզարկի ողջ ունեցվածքը նրա, օտարները թող հափշտակեն վաստակը նրա։ Թող ոչ ոք աջակից չլինի նրան, և նրա որբերին ոչ ոք չգթա։ Թող նրա որդիները կոտորվեն, և նրա անունը թող ջնջվի սերնդի միջից։ Թող Տիրոջ առջև հիշվեն նրա հոր մեղքերը, և նրա մոր մեղքերը չսրբվեն։ Թող նրանք ամեն ժամ Տիրոջ առջև լինեն, և նրանց հիշատակը թող վերանա երկրից, քանզի նա ողորմություն անելը չհիշեց, հալածեց աղքատ ու տնանկ մարդուն, որ կործանի նրան, ով խոնարհ է սրտով։ Նա, որ անեծք սիրեց, թող այն իրեն դիպչի, նա, որ չուզեց օրհնություն, թող այն հեռու լինի նրանից։ Անեծքը, որ նա հագավ ինչպես հանդերձ, թող ջրի պես լցվի նրա փորը և ձեթի պես նրա ոսկորների մեջ։ Թող նրա համար հագնելու զգեստ լինի այն և մեջքին կապելու մշտական գոտի։ Այս է վարձը նրանց, ովքեր բամբասում էին ինձ Տիրոջ առջև, և ովքեր չարախոսում էին իմ մասին։ Բայց դու, Տեր, Տեր, ինձ հետ վարվիր ինչպես վայել է անվանդ, քանզի քաղցր է ողորմությունը քո։ Եվ փրկիր ինձ, քանզի աղքատ և տնանկ եմ ես, և սիրտս խռովված է իմ ներսում։ Ստվերի պես երկարելով սպառվեցի և թափ տրվեցի ինչպես մարախ, ծնկներս թուլացան ծոմապահությունից, և գունաթափվեց մարմինս յուղի պակասից։ Ես նրանց նախատինքը դարձա, տեսան ինձ ու շարժեցին գլուխներն իրենց։ Օգնիր ինձ, Տեր Աստված իմ, և փրկիր ինձ քո ողորմությամբ։ Թող իմանան, որ քո ձեռքն այս է, և որ Տեր, դու արեցիր այս։ Թող նրանք անիծեն, բայց դու օրհնիր, ինձ վրա հարձակվողները թող ամոթահար լինեն, բայց քո ծառան թող ուրախանա քեզանով։ Իմ մասին չարախոսները թող ամոթ հագնեն, և իրենց ամոթը թիկնոցի պես կրեն իրենց վրա, իսկ ես մեծ գոհություն պիտի մատուցեմ Տիրոջն իմ բերանով, բազմությունների մեջ պիտի օրհնեմ քեզ, քանզի նա կանգնեց տնանկիս աջ կողմը, որ փրկի ինձ նրանցից, ովքեր հալածում են ինձ։